Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել կենցաղային տեխնիկա գնելու համար լուսնային բարենպաստ և անբարենպաստ օրերը։ Կենցաղային տեխնիկան յուրաքանչյուր տան կյանքի անբաժանելի մասն է, բայց միևնույն ժամանակ կենցաղային տեխնիկա գնելիս միշտ ռիսկի ենք դիմում։ Բարենպաստ օրերը նոյեմբեր ամսվա համար։ Նոյեմբերի 22-ին լուսնային 29-րդ օրը, նոյեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են կենցաղային տեխնիկա գնելու համար։ Նոյեմբերի 15-ին լուսնային 22-րդ օրը, նոյեմբերի 21-ին լուսնային 28-րդ օրը և նոյեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեր են կենցաղային տեխնիկա գնելու համար։ Նոյեմբերի 14-ը լուսնային 21-րդ օրը, նոյեմբերի 16-ին լուսնային 23-րդ օրը, նոյեմբերի 17-ին լուսնային 24-րդ օրը, նոյեմբերի 20-ին լուսնային 27-րդ օրը, նոյեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը և նոյեմբերի 28-ին լուսնային 5-րդ օրը։ Վատ օրեր են կենցաղային տեխնիկա գնելու համար։ Նոյեմբերի 18-ին լուսնային 25-րդ օրը և ամենավատ օրերն են կենցաղային տեխնիկա գնելու համար՝ նոյեմբերի 19-ին լուսնային 26-րդ օրը, նոյեմբերի 23-ին լուսնային 30-րդ օրը, նոյեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, նոյեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը և նոյեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը։ Այսքանը սիրելիներս, կազմակերպեք ձեր օրը։